փոքր հողը ոնց շահագործես, որ այդ փոքր հողից եկամուտ ունենաս, չէ՞։ 90-ականներին դուք ավելի լավ գիտեք, երբ որ Հայաստանի Հանրապետությունը անկախացման առաջի տարիներին հողը բաժանեցին ժողովրդին, վերցրեցին, կիսեցին, կիսեցին, կարկատաններ արին, բոլորին բաժանեցին։ Հիմա մեր ամենագյուղատնտեսության հետ կապված ամենամեծ ծրագրային բաներից առաջարկ էին ալնելու, որ հողերի կոնսոլիդացիայի խնդիր պետք է լուծենք։ Էդ էն ա, որ դուք ամեն մեկդ բոլորով մի հատ կառավարիչը գալիս է, դուք ձեր հողերով դառնում եք փայամասնակցությամբ մի հատ տնտեսական միավորի։ Մեկդ ունեք մի հեկտար, մեկդ ունեք կես հեկտար, մեկը 1.5 հեկտար։ Կոլեկտիվացման, այո, սովետի ժամանակ կոլեկտիվացում էինք անում, հա, բայց էս սա այդ մոդելը շատ նման է դրան, բայց մի տարբերակով։ Այն ժամանակ ամեն ինչ հանրային սեփականություն էր, հիմա քու սեփականությունը ներդնում ես, դառնում ես փայատեր այդ ձեռնարկի մեջ, բայց միաժամանակ դու բոլորով, ասենք, 10 հոգով միավորվել եք, 100 հոգով միավորվել եք, ձեր հողերը դրել եք միտեղ, պատկերացրեք, այդ 10 հոգով, 100 հոգով միավորվեցիք, ունեցաք 50, 60 հեկտար մի հատ հողատարածք, որը կոնսոլիդացված, համ դուք աշխատում եք, այդտեղից աշխատավարձ եք ստանում, համ բերք ու բարիքից էլ հետո եկամուտներից շահաբաժին եք ստանում, կա կառավարիչ, կա մեխանիզացիա, որը կենտրոնացված, կա վառելիքը, բանը, պարարտանյութը, սերմը, մյուսը կենտրոնացված բան արվում ու այդ կենտրոնացած կառավարում է ամեն ինչը։ Սա ապագա է, որ մենք ոչ թե ինչ որ բան ենք հնարել նորից բան, ու արտասահմանում համապատասխան այս տեսակ համադրելի երկրներում տենց են լուծել խնդիրը։ Երբ որ, ասենք, փոքր հողերով ոչ մի բան չես կարող անես, փոքր հողերը միանում են իրար ու դառնում է շահույթ։ Նախկինում գյուղատնտեսներ կային, գալիս էին, խորհուրդ էին տալ, էս էին անում, այդ ինստիտուտը պետքա վերականգնվի։ Գյուղացին ինչքան էլ ադաթով, հարյուրամյակներով, իր ապու պապերից ժառանգված պատմական հիշողությամբ որոշի, որ ինքը 100 տարի կարտոշկա է ցանել, այդ կարտոշկան էլ պիտի ցանի կամ ցորեն պիտի ցանի, կողքը պիտի ունենա մի հատ մասնագետ գյուղատնտես, որը իրան պետքա գա, ականջին փսփսա, խորհուրդներ տա, ասի որ գիտես, արի մի հատ հələ հողը տանենք մի հատ լաբորատորիա, էսի ինչի բան անենք, տենանք այդ հողատեսքը ինչ պիտի անենք, բերրիությունը ոնց վերականգնենք եւ այլ եւ այլն։